Գևորգ, էս ի՞նչ նախատոնական ցնցումների մեջ ես ընկել դու։ Եկա էկոնոմիկայի նախարար մարդ, էս ինչեր ես խոսում դու։ Ժողովուրդ ջան, որ ես ասում եմ, որ մենք ենք իրանց օրակարգը թելադրում, այ սրա համար եմ ասում։ Էս մարդիկ նախարարներով, մարզպետերով, փոխմարզպետերով, էլ ես իմ ինչերով, էս 2-3 օր ա ընկած մի հատ Սյունիքի այց ենք կատարել։ Ժողովրդի աջակցությունը տեսել են, խառնվել են իրար էս մարդիկ։ Մի խառնվեք, որ ասում եմ, ուղղակի ինձ լսեք։ Լսի, Գևորգ, դու քո խմբագրված կենսագրությունով չես կարա մաքուր կենսագրություն ունեցող մարդու հետ համեմատվես։ Դու կարող ա լավ մարքեթինգի մասնագետ ես եղել, կարող ա լավ կասիր ես եղել, լավ շորեր ես վաճառել, բայց քո կենսագրությունը քեզ թույլ չի տալիս լինես նախարար։ Դու չես կարա իմ երեխեքի ապագան, իմ երեխեքի ապագայի տնտեսությունը կառուցես, չես կարա, ու դու տենում ես, մենք տենում ենք, որ դու չես կարա։ Հանգստացեք։ Հիմա էլ ձեզ էլ ասել են, որ դուք մեր ձևով պահեք, հավասարակշռված, հանգիստ, կիրթ, առանց ավելորդ խոսքի, չի ստացվում մոտդ։ Մի ներվայնացի, դժվար էլ ձեր մոտ ստացվի։